Ողջույն, ես Աննան եմ Մովսեսյան, երգչուհի եմ։ Սարդոստայնային արվեստի պատկերասրահի մասին պատահական ենք իմացել եւ մեծ ցանկություն ունեցանք ընտանիքով այցելել եւ տպավորված այս գեղեցիկ աշխատանքներով մոտս մեծ ցանկություն առաջացավ իմ իսկ ստեղծագործությունը երկելու։ Մի փոքրիկ կտոր ներկայացնեմ, ինձ թվում է երկի բառերը շատ համահունչ են յուրաքանչյուր աշխատանքից մի մասնիկի հետ։ Փոքրիկ կտոր ներկայացնեմ ձեզ։ Սերը հրաշք է մեր կյանքում, սերը աղոտք, որ չի մարում, սերը կրակ, սերը պատրանք, սերը երբեք չի ձերանում, սերը տեզերք է բարձրացնում, սերը հավատքն է մեծացնում, սիրում եմ ես քեզ, աշխարհն ես դու իմ, սերը երբեք չի վերանում։ Շնորհակալ եմ անչափ։